Vem Zainadaran. Հարգելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից։ Վեմ ռադիոկայանի եթերում լրագրող Արաքս Պողոսյանն է։ Նախորդ անգամ քննարկում էինք կրթական համակարգին վերաբերող թեմա, եւ այսօր տրամաբանական ինչ որտեղ շարունակությունը կդառնա այսօրվա մեր զրույցը, որը ես վերնագրել եմ այսպես. Հոգևոր եւ աշխարհիկ կրթություն։ Թեման քննարկելու համար տաղավար եմ հրավիրել Տերտաճատ ավագ քահանա Դավիդյանին եւ ռեժիսոր թատերական մանկավար Լևոն Իվանյանին։ Ես կուզեի մեր զրույցը սկսենք մի քիչ ետ գնալով, ես սիրում եմ իմ հաղորդումները հետահայաց սկսել, եւ ձեր ուշադրությունը կուզեի հրավիրել այն փաստի վրա, որ մեր գրավոր մշակույթը, հայատար գրավոր մշակույթը սկսվում է քրիստոնեությամբ եւ քրիստոնեությունից։ Ավելին, քրիստոնեությունն է պատճառ դառնում եւ դրա տարածումը նպատակ ստեղծելու համար հայերեն տառերը։ Հայոց այբուբենի յուրաքանչյուր տառը Աստծո որևէ հատկանիշ է խորհրդանշում, նա աղոթք է, եւ Մեսրոպ Մաշտոցը եւ իր աշակերտները հետապնդեցին տառերը ստեղծելու մի նպատակ՝ կենսաձև դարձնել հայոց ազգի մեջ քրիստոնեությունը եւ հետապնդել դրա տարածումը։ Այդ առաքելությունը, ուրեմն, եկեղեցին պետականության մակարդակով իրականացրեց այնքան ժամանակ, քանի դեռ պետական ինստիտուտի ֆունկցիա էր կատարում։ Մեր բոլոր դպրոցները վանքերինքից են գործել։ Եվ այսօր հայոց լեզուն որպես մշակույթ ինչ ֆունկցիա է կատարում կրթական համակարգում, ես հարցադրում եսպես եմ ուզում անել։ Տերտաճատ, սկսենք ձեզանից։ Անիկա, մի դժվար հարց մեն։ Գիտեք, միջնաթարուն կամ այս 100 տարի առաջ դպրոցները բոլորովին եկեղեցու ցերկին մեջն էր։ Կրեթե չկար դպրոց, որ եկեղեցու ցերկին մեջ չէր։ Ինչ որ մենք ազգային դպրոց կոչեինք, եկեղեցին անոր գոհովնավոր էր։ Եվ ասալ միջնաթարուն եթե նայենք, հետաքրքիր է, Հայաստանի մեջ պահոզում վանկեր կան։ Իրականի մեջ միջնաթարուն մեջ այդ վանկերը գրտական օջախներն էին, այսինքն ուր որ շրջանի երեխեքը գերտային այնտեղ եւ ուսում գարնեին։ Ադրամատ նույնիսկ այսօր եկեղեցու մեջ եկեղեցու ամենեն դարական զարայողը կգոչվի թբիր, այսինքն դպրոցական, եւ նույնիսկ ծերնատության գարկ ունենք այդպես, որ դպրության աստիճանը գուտանք։ Բայց երտալով պատմության մեջ ոչ միայն հոստո Հայաստանում, այլ ընդհանրապես ամբողջ աշխարհում, հատկապես Եվրոպայում, մանկավարժությունը ձևով այսպես եղավ ինքնուրույն, ինքնանգախ, ինքնավար, մանավանդ այն բանովը, որ դարձավ իրավունք ամեն քաղաքացին, որ ուսում առնե։ Հետո այսօր արդեն գար այն քաղապարը, թե դպրոցը բեդության կպատկանի և ոչ թե եկեղեցին, որ բեդության կպատկանի, և բեդությունը ինքնին բաժանված էր գրոնից։ Ուրեմն, քանի որ բաժանված էր գրոնից, դպրոցը պիտի դառնար աշխարհիկ, այսինքն պիտի չունենա գրոնական ծրագիր։ Անչուշտ հայերի համար, ասենք, մի քիչ դժվար է, որովհետև հայերը 90%-ով, եթե ոչ ավելի, կպատկանին մեկ եկեղեցի մը, որ առնվազն 1700 տարի գդիրեր մեր մեջը, և այդ եկեղեցին, առաքելական եկեղեցին, միավորված է բոլորովին մեր մշակույթին հետ, այսինքն չես կնար, օրինակ համար ինձ համար հետաքրքրական էր հոստո Հայաստանում, որ երբեմն գտեսնեմ, որ առարգա մգա հայ ժողովրդի պատմություն, հետո նրա կողք ուրիշ առարգա մգա հայ եկեղեցու պատմությունը, ես չեմ հասկանա, թե ինչպես կտան երկուքի իրարից զանազանել, որովհետև իրականի մեջ նույն պատմությունն էր, հայ ժողովրդին պատմությունը, հայ եկեղեցու պատմությունն էր, բայց ասեմ, որ ներկայումս այդ աշխարհի մերձեցումը գա հանդեպ դպրոցներին։ Պարոն Իվանյան, շատ բարդ հարց է, որովհետև բոլոր ժամանակներում այդ գլխավոր խնդիրը կա, և միանգամից ձեր հարցից սկսեմ և ձեր հարցով էլ պատասխանեմ։ բոլոր ժամանակներում լավագույն լուծումը այդ խնդրին, բարդագույն խնդրին տվել է հենց Մեսրոպ Մաշտոցը։ Ոչ միայն ամենակարևորագույն երևույթը, ինչպես ասում են հայերեն, խոսեցնելու առումով, աստվածաշունչը
ասում են, որ աստվածաշունչը սկսեց խոսել հայերեն տարերի գյուտով, այլև դպրության առումով, որովհետև մյուս մեծագույն բանը, որ Մաշտոցը արել է մեր ժողովրդի կյանքում, դա դպրության ստեղծումն է, դպրոցների ստեղծումը։ Նա ոչ միայն կարողացավ լուծել այդ խնդիրը, թե ինչպես պիտի կարողանան շփվել իրար հետ գրավոր և բանավոր ձևի մեջ, հիմնականում գրավոր, որը բուն արժեքն է, գրավոր պահպանումը և գրավոր շփումը, այլ ավելի մեծ մի բան, այդ ամենը հայտնագործության դաշտում չթողեց, այլ իրականացրեց դպրության միջոցով։ Եվ դպրության ավանդույթը, որ դրվեց մեր ազգում, դա կարծում եմ, որ այսօր մենք գոյատևում ենք այդ օրերի և այդ արածի շնորհիվ։ Դա պարտավորեցնող ֆունկցիա ունի իր մեջ։ Ոչ միայն պարտավորեցնող ունի, եթե մենք ուզում ենք պահպանվել, եթե մենք ուզում ենք ընդհանրապես աշխարհում տիրող խառնամբոխին չխառնվել, ընդհանրապես աշխարհի բոլոր երկրները հիմնականում թողներեն ինձ, մյուսները խառնամբոխ են, այսինքն շատ են խառնված ամեն ինչ, մենք այն հազվադեպ ժողովուրդներից ենք, նկատի ունեք մոնոէթնիկ, մոնոէթնիկ միատար ենք մնացել, և այդ առումով կարծում եմ, որ դա սա շատ լավ արժեք է, և այդ ամենի ուժը, զորությունը, ամեն ինչը պահպանվում է լեզվի մեջ, հատկապես լեզվի մեջ, և ընդհանրապես, երբ որ ասում են հայ քրիստոնյա կամ հայ ժողովուրդ ասում են, դա հայոց լեզուն նկատի ունեն, որտեղ եթե լեզուն չկա, ժողովուրդը չկա։ Հա, հետաքրքրական է, որ լեզուն գսես, որ կարևոր է, ես պետք է խոստովանեմ, որ ես մինչև 18 տարեկանից, 19 տարեկանից գրեթե հայերեն չէի գնալ խոսիլ, բայց ինքս հայ էի ուզում։ Դուք շատ կարևոր բան եք ասում հիմա, այո։ Որտեղ մենք ալ այնպիսի միջավայրին մեջ մեծանք, որ շեշտը թրինք մարդուն գամեցողության վրա, որ մեկը հայ չի ձնիր, այլ գնդրե հայ լինելու։ Եվ այսինքն ինչպես, այսինքն մենք հոնդեղ, այսինքն մեր եկեղեցիների միջոցով և այն գուզենք մեր երիտասարդների մեջ հայկական, այսպես ասված, չագերտված ոգի ներմուծել, որպեսզի իրենք ընդրեն հայ լինելու։ Տաճա, ձեր ասելիքը շեշտելու համար նաև ասեմ, որ ես էլ ճիշտ հակառակը, երբեք նման խնդրի առաջ չեմ կանգնել, միշտ հայամտածկոտ եմ եղել, միշտ հայկական միջավայրում, հայոց լեզվի, և նման խնդիր ընդհանրապես չեմ էլ ճանաչել։ Այ հիմա, որ դուք ասում եք, նոր մտածում եմ մարդկայինորեն, որ նման խնդիր կա, բայց բարեբախտաբար ես դրա առաջ չեմ կանգնել, բարեբախտաբար եմ ասում, որովհետև շատ լավ եմ զգում դրանից, որ կա այն հողը, այն հայրենիքը, որտեղ որ ես ապրում են, երկիրը, որտեղ որ ես կարիք չունեմ ուրիշ բաների մասին մտածելու, և պետք է ուղված լինեմ ինչ-որ մի դրական լավ բան անելու, ու կարծում եմ, որ երկրի հիմնական մտահոգությունը այն պիտի լինի, որ իր զավակները կարողանան և իրանց հայրենիքի և մարդկության համար ինչ-որ մի բան անեն։ Լավագույն տեսակը ես կարծում եմ իր տեսակի մեջ բարձրակարգ լինելն է, որովհետև հնարավոր չի ուրիշ տեսակ դառնալ էլի բոլոր դեպքերում, տանձից առես խնձորի պտուղ պետք չի ուզել, ինձ թվում է։ Ես կգարձեմ, թե թեպետ լեզուն կարևոր է, հիմա ես երբ որ որոշեցի, թե հայ պիտի ալամ, արդեն բնականաբար պետք է հայերեն սովորեմ, գա մշակույթը, որ մենք կմասնակցենք և ամերիկացիները կմասնակցեն, նույն Գրոնինգը հետևենք, նույն քրիստոնեության, ուրեմն այդչափ հերու չէինք իրենց մեջ, քիչմը առաջ խոսեցա, որ մենք միատար ենք, բոլորս հայ ենք այստեղ, իսկ եվրոպական պետություններին մեջ իրենք բազմատար են, մանավան Ֆրանսիան և Գերմանիան, և սակայն գա, այսին 30-40 տարի առաջ իրենք միատար էին, բայց հետո եկվորություն մը եկավ, և հիմա իրենք վախին մեջ են, որ պիտի գործընծնեն իրենց ինքնությունը, և այդոր համար Հռոմի պապը հիմա շեշտը տնում է իրենց հասարակած արևմտյան քաղաքագրթության վրա, թե ասիկա գաբունի մեզ հետ, մենք վերջի վերջը մեր գրթությունը ունի որպես կոնե նպատակներից մեկը հայապահպանություն։ Եթե ձևակերպում ենք հոգևոր կրթություն, կրթության հոգևոր կերպը, սա արդեն ինչ-որ բան նշանակում է, այսինքն նախկինում կրթությունը կարծես թե միանշանակ միայն հոգևոր
կարող էր լինել եւ էր։ Այսօր կրթությունը աշխարհիկ է մեծամասամբ, եթե նայում ենք ամբողջ աշխարհի կարգին մեծ կտրվածքով, եւ հոգեվոր կրթություն ասելով կարծես թե երկրորդում ենք աշխարհիկ կրթությունից։ Այսինքն ուզում եմ փոքրիկ այսպես անցնել ժամանակի վրայով, ձեզ հետ անցում կատարել եւ տեսնել ինչ պատահեց, որ մարդկությունը իր հոգեվոր կրթությունից, այսինքն այն կրթությունից, որը նույնիսկ հոգևոր որակման կարիքը չուներ, այնքան հոգևոր էր, աշխարհիկ կացավ և այսօր հիմնականում աշխարհիկ կրթությունն է գերիշխում և հոգևորը երկրորդվում է իրեն։ Տեր տաճատ։ Անիկա, բարդ հարց մն է, սակայն այդ թարցվածքը եղավ մոտավորապես 17-րդ, 18-րդ տարու մեջ, բոլոր երկիրների մեջ, հատկապես Եվրոպային, եւ հետո Եվրոպայից մեր վրա ազդեց աշխարհիկացման գործընթացը։ Այո, այսին փանգսեին enlightenment, լուսավորության շրջանը, երբ որ այսպես իմաստասերներ, որոնք կային այդ թարուն մեջը, մանավանդ բանի հետևանքից էր Եվրոպային մեջը փոխականությունը, որը սկսավ 16-րդ տարուն սկիզբը, և գրոնական պատերազմներ եղան Եվրոպայի մեջ, օրինակ 30 տարվա պատերազմը կար փողոկականների և կաթոլիկների մեջը, Անգլիո մեջ քաղաքացիական պատերազմ, ահա որ, և այնպիսի դեղմը հասավ այդ գրոնական պատերազմների հետևանքով, որ մարդիկ ավելի էին, որ պետությունը աշխարհիկ էր և պետք չէ խառնվի կրոնական բաների։ Այն ժամանակ ադգից առաջ թակավորներ գոծվեին եկեղեցիին մեջը, այսինքն պետությունը և կրոնը նույնացած են, լատիներեն խոսքը «Cuius regnio, cuius religio», ով որ թակավոր է, նրա կրոնը։ Բայց հետո վերջի վերջո իրենք հասկացան, թե ասիկա չկալ է, ուրեմն պետությունը պետք է լրիվ աշխարհիկ լա, եւ ինչ որ բեդության, ասենք ցերկին դագն է, անիկա աշխարհիկ բիլելա, ուրեմն երտալով գրտությունը դարձավ աշխարհիկ։ Պարոն Իվանյան, շատ դժվար է սահմանազատել այդ հոգևոր եւ աշխարհիկ բաժինները։ Ընդհանուր առումով առաջին աստիճանը դա կրոնական եւ աշխարհիկ կրթությունն է, բայց հոգևոր արտահայտությունը վերաբերում է նաեւ աշխարհիկ մարդկանց ոչ կրոնական դաստիարակության խնդիրներին, որովհետև այնտեղ կա գործնականության խնդիրներ, գործնական մասնագիտական որոշակի կարողություններ կամ իմացության որոշակի կարողություններ, որոնք պարտադիր են զարգացած մարդու համար։ Սա ուրիշ աստիճան է, և հոգևոր առաջնությունը իր կրոնական և մշակութային դաշտերով, իր օրինակ վարվելակերպի կանոններով, որոնք առանձնապես շատ չի իրը, կրոնական չի խնդիրը, այդ մարդու ամբողջականության մեջ իմացության և պահվածքի հետ կապված խնդիրները, դա միշտ շատ բարդ խնդիրներ է, և այդ սահմանը դեռ ոչ ոք հստակ չի կարողացել տալ, և ոչ մի երկրում, և ոչ մի ժամանակում։ Մենք պետք է կարողանանք այդ ներդաշնակությունը փորձել գտնել, որ պահին է, որտեղ է, որ իմացությունը և դաստիարակությունը, այս դեպքում դաստիարակությունը պետք է դիտել որպես հոգևոր արժեք, իսկ իմացությունը որպես մասնագիտական կամ օգտագործելի արժեք, որովհետև իմացությունը որպես ուժ, դա կրթության պարտադիր մասերից մեկն է, բաղադրամասերից մեկն է, բայց ինքս իմ մանկավարժական կյանքի փորձը ասում այն մասին, եւ ես հակված եմ դեպի դաստիարակության կողմը, այսինքն դաստիարակությունը առաջնություն ունի իմացության նկատմամբ։ Սովետական կամ շատ ուրիշ դպրոցներ այլ կարծիքի էին, որ իմացությունը առաջնություն ունի, այսինքն միջև չիմանաս, չես կարող դու դաստիարակված մարդ համարել, բայց ես կիրթ, երբ որ ասում ենք կրթվածություն, ես առաջին հերթին ոչ թե բանիմաց մարդն է կիրթ մարդ, այլ դաստիարակված մարդն է կիրթ մարդ։ Այստեղ մենք պետք է կարողանանք ինչ-որ նշաններ տեսնել, թե որտեղ է, որ կրթվածություն ասած հանգամանքը որ պահին է, այստեղ հոգևոր կրոնական դաստիարակությունը դա որպես բարձրագույն մարդկային ձեռքբերում և աստվածային ձեռքբերում, որ տրված է, որ մարդը պիտի ընդունի իր վրա, մանավանդ հայ առաքելական եկեղեցու զավակը, դա պարտադիր է, բայց միայն դրանով, ասենք եկեղեցական դպրոց կամ եկեղեցական կրթությունը, կարծում եմ, որ քիչ է ժամանակակից աշխարհում կարողանալ գիտական դաշտերի մեջ գոյատևելու համար, որը խիստ անհրաժեշտ է։ Այստեղ
ես ներդաշնակ համաչափ ոչ միակ կողմանի որևէ կողմի գերակշռության դեմ եմ, ներդաշնակ դաստիարակության կողմնակիցն եմ։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ 19-րդ դարը, որը գիտության կտրուկ, այսպես վերելքային ժամանակաշրջանն է նշանավորում, եւ գիտությունը սկզբում կարծես թե կռվի մեջ մտավ կրոնի հետ, եւ պետք է որ իրեն հաստատեր հերքելով կրոնը, ամեն դեպքում նա այդպիսի ճանապարհ անցավ սկզբում։ Այսօր գիտությունը եւ կրոնը իրար հետ հակասության մեջ չեն։ Մենք դրան հաղորդում ենք նվիրել եւ եկել ենք փաստացիան եզրակացության, որ գիտության եւ կրոնի նպատակը տարբեր են։ Գիտությունը կոչված է ցույց տալու ինչպես, իսկ կրոնը պատասխանել ինչու հարցին, այսինքն նրանց գործառույթները նույնը չեն։ Բայց քանի որ աշխարհի կացումը սկսվեց գիտության այս հաղթարշավից եւ կրոնին հակադրվելուց, այսօր այդ հակադրությունը ըստ էության կարծես թե վերանում է։ Ուրեմն ի՞նչն է խանգարում վերադառնալ հոգևոր արմատներին, եթե այդ հակասությունը վերացել է, արհեստական այդ հակասությունը։ Այսօր լրիվ չէ վերջացած այդ պայքարը։ Այսօր արևմտյան աշխարհին մեջ շատ հետաքրքրական է, որ անաստվածությունը չափազանց ագրեսիվ է։ Նույնիսկ կովասներ են տնում ճանապարհներին վրա նրանք, որոնք անաստված են, թե օրինակ համար ժամանակի մարդիկ կսին, որ բարի եղեք աստուծո համար, հիմա կովաստ են տնում բարի եղեք բարության համար, այսինքն լրիվ չէ վերջացալ, եւ մասամբ եկեղեցին անցավոր էր այդ հակասության մեջ, այո, կաթոլիկ եկեղեցին իր ծայրահեղականությամբ, այսինքն մինչեւ հիմա, այսինքն եկեղեցին մի քիչ վարանում է գիտության գոմից, մանավանդ ասենք թե հիմա Գարկմը կլոնին մասին զորոնակ, որ գիտությունը գարաչարգ է, ես կլոնի գոմնագիծ չեմ, բայց հիմա այդ հարցը կա, կամ ասենք թե օրգանների փոխանակումը բժշկության մեջը, այսպիսի հարցեր կան, որ թե պարոյական և թե գիտության գոմը կա ասոր մեջը։ Սկզբում ես, այսինքն հիմքում ես գսեմ, թե հավատը և գիտությունը պետք է համընթաց լինի, սակայն այնպես մի եղած է, որ կամաց գիտությունը մեկտի թրած է հավատը, և այն բաները, որ գիտությունը չի հասկանար, գվերակրենք հավատքի, ընդհանրապես, ես այդպես չեմ մտածել, այսինքն ես գտեսնեմ, թե գիտությունը և հավատը համընթաց պետք է երտան, թե օրինակի համար, երբ որ հավատին մեջ բանը գահագասե, ասենք թե գիտության կամ գիտության մեջ բանը գահագասե հավատի, պետք է համացայնության մկան, պետք է հասարակած եզր մգտնեն։ Բայց այստեղ բարոն Լևոնին ասածին մեջ, օրինակի համար ինքը մատնանշեց դաստիարակություն, մշակութային, կրոնական և հոգևոր։ Մշակութային դաստիարակություն դալ հեշտ է, այսինքն մեր առջևը կան նյութերը, լա երկեցողությունը, լա բարը, լա ջարդարաբեդությունը, լա նկարչությունը, ուրեմն, և կա հատուկ հայկական ոչ մտարը։ Բոլոր դեպքում դրանք հոգևոր արժեքների տեսակներ են։ Այդպես են ասում, հա, բայց ինձ համար հոգևորը տարբեր է։ Հոգևորը, պարոն Իվանյանը արվեստագետ է, եւ նրա համար հոգևորը մի քիչ այլ եզր է, եւ դուք հոգևորական եք ձեզ համար։ Այո, տարանջատում եմ հոգևոր եւ կրոնական նաեւ։ Ես նույնիսկ հոգևոր եւ կրոնականը կտարբերեցնեմ։ Կրոնականը արդակինն է, այսինքն ձեսերը, դոները, եւ ասալ կրնաս տասավանդը, շատ հեշտ է, եւ անիկա մշակույթին հետ կապալ ունի կրոնականը։ Հոգևորը ներքին նվիրումն է, եւ ցեվով նալ արվեստի մեջ, իրականի մեջ, դու մեկի մը չես կնար նկարչություն սորվեցնել, եթե ցիրկը չունի նկարչության, կամ մեկի մը երաժշտություն չես կնար սորվեցնել, որ ականջ չունի երաժշտության։ Հոգևորին ես ամսամ կավատամ, որ հոգևորը չի դաստիարակվիր, այսին հոգևորը հավատքի հետ կապ ունի, և հավատքը սիրո նման է, սերը չես կնար գաշկանտել, սերը չես կնար վճարել, սերը չես կնար ջնջելով փոխանցել, նույնալ հավատքը, հավատքը մարդու ներսի սրդից պիտի գա, և անոր դաստիարակություն չես կնար։ Բայց նույն Սուրբ գիրքը ասում է, որ հավատքը լսելուց է, եթե չեմ սխալվում։ Ես կսեմ, որ հավատքը
հիվանդության նման է։ Եվս եմ ինչպես։ Բուժիչ հիվանդություն։ Նո, գպոխանցվի, գպոխանցվի։ Վարագիչ է այդ առումով։ Այսին վարագիչ է։ Այսին եթե որ ես ինչո՞ւ մար հավատքի եկած եմ, որտեվ հավատացյալ մարդկանց հանդիպած եմ։ Եվ այդ մարդիկը իմ վրա ազդեցություն են ունեցել։ Այդ դեպքում սերնել է վարագիչը։ Հա, գուհուսամ։ Ուրեմն, անշուշտ մենք ամեն պայմանները ցույց պիտի տանք, բայց վերջ ի վերջո հավատքը այդ օրինագից գու։ Այդուն համար իրականի մեջ ես կսեմ գրտության մեջ ամենն կարևորը ոչ թե տասակիրկերն են, ոչ թե դպրոցին գեղեցկությունն է, ոչ թե այսը, ոչ ուսուցիչն է ամենն կարևորը։ Տերտաճատ, կրթական համակարգերում ընդհանրապես եւ մասնագիտական համակարգերում խնդիրները այնքան տարբեր են եւ տարիքների նախ տարիքների առաջ շատ տարբեր են, մասնագիտական կրթության առաջ արդեն շատ տարբեր են դառնում, երկրների ընտրած քաղաքականության առաջ տվյալ ժողովրդի համար շատ տարբեր է, տարբեր ժամանակներում բնականաբար առաջնություններ կան, կրթական առաջնություններ, ասենք զինվորական ժամանակ կամ պատերազմական ժամանակ առաջնությունը տրվում է ռազմական դաստիարակությանը, մյուս ժամանակներում այլ կերպի գիտական մի քիչ ավելի ապահով երկրներում, ասենք հարաբերականորեն սովետական երկրում գիտական մշակութային զարգացմանը եւ այլն։ Միշտ չի, որ կրթությունը իր հաստատուն ձևը չունի։ Գիտեք, դա շատ ճկուն է եւ շատ։ Ես ուզում եմ նորից լեզվի հանգամանքին անդրադառնալ, որովհետեւ լեզուն արարչական երևույթ է եւ իր մեջ կրում է արարչության հետքը։ Եվ ռուսաց լեզվի օրինակով կուզեի փոքրիկ մի օրինակ բերել, շատ խոսուն ռուս լեզվաբաններն են նկատում, որ образование կրթություն օբրաս արմատը օբրազն է, այսինքն նմանությամբ եւ պատկերի աստծո արարչի իրենք կապում են դրա հետ, այսինքն կրթություն ասելով ստանալ մի բան, որը մարդուն իր պատկերով եւ նմանությամբ աստվածակից է դարձնում, այսինքն ուր էլ գնանք չենք փախչելու բարաֆոնդից, իսկ բարաֆոնդը դարերի մտածողություն է իր հետ բերում եւ գանք մեր օրերին։ Ես ուզում եմ մեր հարևան երկրի օրինակով խոսել, Մոսկվայի Պատրիարքության ներկայացուցիչ Իլարիոն Արքեպիսկոպոսի կարծիքով դպրոցում անհրաժեշտ է կրոնական կրթության իրականացում պարտադիր հիմունքներով։ Նա գտնում է, որ շատ սխալ է դա ֆակուլտատիվ հիմունքներով անցկացնելը, այսինքն երեխային տալ ընտրություն ազատ մնա, թե գնա խմբակի, ասենք կրոնի խմբակի։ Եվ նա դա հիմնավորում է նրանով պարտադիր ուսուցումը, որ քանի որ քրիստոնեությունը ռուս ազգի ռուսական պետության կայացման ամբողջ շաղախն է, ուրեմն պետք է յուրաքանչյուր ռուս երեխա իմանաց, անոտ լինի իր մշակույթի հիմքերին, այսինքն դասավանդվի ուղափառության հիմունքներ, ռուս ուղափառ եկեղեցու հիմունքներ։ Այսօր Հայաստանում դասավանդվում է մեր դպրոցներում հայ եկեղեցու պատմություն առարկան, որը դուք շատ սիրուն ձևակերպեցիք, որ հայ ժողովրդի պատմությունը առանձնացնել հայ եկեղեցու պատմությունից անիմաստ է, այսինքն դա պատմություն է պարզապես, բայց հայ առաքելական դավանանքի հիմունքները պետք չէ հայ երեխային ուսուցանել։ Ինչ որ ես տեսած եմ դասակերկերից, ոչ միայն հայ եկեղեցու պատմությունն են դալիս, այլ նաև եկեղեցու ձեսերը, եկեղեցու դոները, եւ երբ որ անիգայ են դալիս, պետք է տան Սուրբ Գիրքի հիմունքները, ուրեմն նաև Սուրբ Գիրքի հիմունքները դալիս են, եթե ուղագի օրեն ասիգա չեն դալիս, անուղագի օրեն կդրվի։ Պետք է ասեմ, որ ես ներկա եղած եմ դասընթացներին եւ դասարաններին աշակերտներին հետ հանդիպած եմ, զարմացա թե ինչքան լավ են գիտեն, այսինքն շատ լավ են, անշուշտ իմ հանդիպած ուսուցիչները սալ լավ են, եւ որոշակի կերպով մեր եկեղեցու հավատալիքները ստանում են, մեր աստվածաշունչի հիմունքները ստանում են, եւ այսինքն չես կնար զանազանել եկեղեցու պատմությունը եկեղեցու ձեսից եւ առողջությունից, եկեղեցու ձեսը եւ առողջությունից թավանանքից եւ աստվածաշունչից կնար զանազանել։ Ուրեմն այստեղ գետը կարևոր է, որտեւ վերջի վերջո մեր մշակույթին մեջ միայն մեր եկեղեցին, որպես ասանք, մի հաստատություն գոյություն ունի, այլ այդ հաստատության հավատացածին եւ առողջություններին։ Օրինակ, եթե մենք առնենք ծնունդը, զադիկը, վարտավարը, դերնդեսը, Սուրբ Կաճը, աստվածածինը, այս բոլոր բաները առնենք, ուրեմն ասում մեր մշակույթի մասն են, ուրեմն նույնիսկ եթե մեկը
ասենք թե անասվածի զավակ, իրեն համար պետք է իր գրտության համար, որ գիտնա թե աստվածաշունչը ինչ է ասում, այսինքն դարձյալ իսկ երկու կա, որ հավատքը չի սովոր, հավատքը ներսից է, բայց գրոնը և մշակույթը գրնա սորվեցնել, և կարևոր է, որ գիտնան, մեկը դքեդ է, հոգչետ է, որ պետության մեջ է, որ ասկին մեջ է, եթե աստվածաշունչը չի գիտնա, օրինակի համար, եթե առնես ամերիկյան, գերմանական, ռուսական քրականությունը, լիքնեն Սուրբ Գիրքի մեջբերումներով, և եթե իրենք այդ մեջբերումները չեն գիտեն, այդ քրականությունը պիտի չհասկանան, լինի օպերա, լինի նկարչություն, ուրեմն չափազանց կարևոր է, որ աստվածաշունչը խառնված է մեր մշակույթին, չես կարող ասենք մեգեն անել աստվածաշունչը մշակ, կոմունիստները փորձեցին չգրցան, նորեն կոմունիստի օրովը Մոցարտի Ռեքվիեմը գերկեին, չէ, որ զուտ գրոնական երկեցողություն մնա, ուրեմն նրա տասավանդությունը ես կարծեմ շատ կարևոր է, որ երիտասարդին լրիվ գրտությունը կատարվի, մենք խոսենք լրիվ գրտության մասին, և անիկա մաս մնա մեր մշակույթին։ Եթե կարելի է շարունակեմ, կարծում եմ, որ բոլոր ժամանակներում հիմնական խնդիրը այն է եղել, որ հնարավորին չափ ներդաշնակ զարգացում տարավ։ Ներդաշնակ զարգացումը ինքը բառը երևույթը հակասում է, արդեն իր հակառակ երևույթը որևէ կողմի առավելություն տալն է, այսինքն ինքը պիտի կարողանա պահպանի մարդուն գոնե կրթության, գոնե ձևավորման ընթացքում պահպանի որևէ էքստրեմալ վիճակներից, ոչ այս կողմ գնա, ոչ գնա մաքուր միայն մաթեմատիկայի կողմը, ոչ միայն կրոնի կողմը գնա, ոչ միայն ֆիզկուլտուրայի կողմը գնա, ոչ միայն երաժշտության կողմը գնա, կրթության խնդիրը ես կարծում եմ, որ հնարավորին չափ փորձել պահպանել ներդաշնակ զարգացող մարդու, մի բան, որ կարծում եմ, որ օրինակի համար, ինչքան որ ես տեղյակ եմ, արևմտյան ժամանակակից կրթությունը այդքան էլ կրթություն չէ, ես կրթությունը համարում եմ այդ բազմակողմանի ներդաշնակ զարգացումը, իսկ որ հիմա փոխվել է մասնագիտական տեխնոլոգիայի ուսուցման, թե ինչպես կարելի է փոխգործել կամ գործնական օգուտներ քաղել այդ մասնագիտությունից կամ այդ ոլորտից, ես դա համարում եմ գործարանային մի տեսակ արտադրական վիճակ եմ համարում, և ամենևին չեմ համարում կրթական վիճակ, կրթությունը դա բոլոր դեպքերում անձ, մարդ ձևավորելն է, իսկ ժամանակակից արևմտյան, օրինակ տեխնոլոգիան կամ կապիտալիստական աշխարհը, ինքը այդպես դատարկ բաների ժամանակ դատարկ չակերտավոր եմ ասում, մարդ բան եւ այլ, ինքը անպայման ուզում է տվյալ ոլորտից իր օգուտը քաղեղի, մնացածը կապ չունի այդ մարդը զարգացած է, զարգացած է, մարդը իրան չի հետաքրքրում, մարդը ընդհանրապես կապիտալիստական աշխարհին չի հետաքրքրում, բայց մարդը կան հասարակություններ, օրինակ ընտանիքը, ազնվական միջավայրը, հա, բարեկիրթ բազմակողմանի զարգացած մարդուն ավելի է գերատասնում միակողմանի նեղ մասնագիտացված մասնագետից, որովհետև մարդը դա բազմակողմանի զարգացած բարեկիրթ մարդն է, մնացած բոլորը իր ազանցյալներն են, ես սրա կողմնակիցն եմ ներդաշնակ ուսուցման։ Դուք կապիտալիզմի արատ շեշտեցիք, որ մարդը չի հետաքրքրում կապիտալիզմին, բայց մենք ունենք այսօր այլ ընտրություն։ Չէ, մենք նույն կապիտալիզմի վայրի տեսակի մեջ ենք, ամենագրեհիկ տեսակի մեջ, և ցավոք սրտի այդ ներդաշնակությության մասին ինչ-որ փորձեր արվում են, ինչ-որ մղումներ կան, բայց ամբողջ կարծում եմ, որ կրթական համակարգն էլ իր օրենքներով և միջազգային օրենքներով մանավանդ, որ հիմա դատապարտված է արդեն, ինքը շատ ծանր վիճակի մեջ է դրել, կացության մեջ է դրել և պետությանը և սերնդին, ես չեմ տեսնում բովանդակային որևէ բան, ամբողջ օրենքները լրիվ ադմինիստրատիվ կազմակերպական ֆինանսական բնույթի բաներ են, որ անկեղծ ասած նողկանք են առաջացնում։ Տեր Տաճատ, այդքան խոսում են աղանդավորությունից և սնկիպես աճող աղանդավորական խմբերից, զգուշացնում են մարդկանց զգուշանալ այդ աղանդներից, տունչ ընդունել և այլն, բայց հոգևոր անգրագիտությունը, դավանաբանական անգրագիտությունը վերացնելու ամենարեալ տեղը, դա դպրոցը չէ, հենց առաջի դասարանից սկսած, փոքր-փոքր այսպես չափաբաժիններով երեխային այդ դավանանքը ու ուղափառությունը, մենք արևելյան ուղափառությունն ենք, այդ առաքելական դավանանքը ներկայացնելը, որպեսզի նա իմանա այլ վայրերում և այլ պարագաներում ինչպես վարվի այդ աղանդավորական ոտնձգությունների դեմ։
անշուշտ չափազանց կարևոր է, որ մենք մեր դպրոցներին մեջ առաջին դարասարանից իսկ մենք թասավանդենք մեր եկեղեցու ինքնության մասին, այսինքն որոնց մեջ կա մեր քրիստոնեական հավատքը, մեր տավանանքը, ասիկա եւ ցույց պետք է տանք, որ է իրականությունը, որ մեր քրիստոնեությունը, մեր եկեղեցին եւ մեր ժողովուրդը եւ մեր հայրենիքը, հայրենիքն է դուրսից եկեք, որտեղ հայրենիքը նույնչապ մասն է մեր եկեղեցին եւ մեր ազգին, ինչքան ասենք դե Սուրբ Գիրքը, ինչքան Թավանակ, այսինքն ասիկա միավորում մնե։ Եվ անշուշտ եթե որ մեր երեխեքը այս բաները սովորին, անշուշտ դունը իրենց կսեն մի հավատար։ Անանք եւ մեր մերցեցումը պիտի ըլլա սիրո մերցեցումը, այսինքն մեր մտբրոցին մեջ պիտի տասավանդենք, ասիկա, բայց նաեւ առանց գրիվի, որտեւ երբ որ գրիվի մեջ մտնենք, առանց պարտադրանքի, հա, առանց պարտադրանքի, առանց հակասության, որտեւ ինչքան կմտնես, իրենք ավելի կկարծրանան իրենց կեցվածքին մեջ, եւ նույնիսկ իրենց հավատացածը այն է, որ իրենք պիտի հալածվին եւ գսեն, հա, դες մեր հավատացը ճիշտ է, մեզի կհալածեն, բայց մենք այնպես մը ցույց պիտի տանք, որ սիրով, որ ասիկա եղած է մեր ժողովրդին հավատքը, ասիկա մեր ժողովրդին ինքնության հետ միացած է, եւ ես միշտ ասած եմ ավանդավորներին, թե ինչու համար ցկած են առաքելական եկեղեցին, այսինքն մեր եկեղեցին, եւ շատերը պատասխան չեն կնար տալ նույն այդ հոգեվոր անգրագիտության պատճառով նախնական, ուրեմն մենք ինչքան, եւ նաեւ այլ եկեղեցին իր կողմից պետք է այնպես մլինի, որ հրաբուրող ըլա մեր ժողովուրդին, այսինքն որ մեր ժողովուրդին, եւ հոստը բաներ կան, գաբեր կան, որ գրնանք անել, եւ ես անսամպրած եմ, այսինքն այս դպրոցի, ասենք թե երեխեքը, որոնք կրոնական թաս են առնում դպրոցի մեջ, եկեղեցի կբերենք, եւ իրենց եկեղեցին ցույց են, քահանան իրենց հետ կսորվի, կամ քահանան իրենց թասարանը գերտա, այսինքն կգապնվին ուղագի, քահանան ձևով մը այդ գամուրջն է եկեղեցի եւ ժողովրդին միջը, ուրեմն ինչքան որ կնանք կաբել այս դասընթացները, ուղագի կենդանի եկեղեցու հետ անչափ լավ է։ Մենք կշարունակենք հոգևոր եւ աշխարհիկ կրթություն թեմայի քննարկումը Տերտաճատ ավագ քահանա Դավիդյանի եւ ռեժիսոր թատերական մանկավարժ Լևոն Իվանյանի հետ մեր հաջորդ հանդիպմանը։ Հարգելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն Աշխարհայացք հաղորդաշարից, հեղինակ Արաքս Պողոսյան։